Քաղաքը սպասում է։ Քաղաքը դիտում է։ Շնորհակալություն телезрителям телеканала Армения ТВ. В эфире Мимино. Քաղաքը սիրում է Мимино նախագիծը։ Եվ այս կիրակի Мимино նախագծում քաղաքային ֆոլկլոր ջրի նման երկար կյանք ունի քո քաղաքը։ Ու սպասել թե երբ կբացվի առավոտը։ Եվ նորից ու նորից կրկնել։ Իսկ հիմա եղեք ուշադիր։ Սոսո Պապիաշվի, ваши аплодисменты, եւ քիչ որին սիրում են եւ Հայաստանում եւ Վրաստանում։ Միայն ձեզ համար Սոսո Պապիաշվին Մինինոյի շրջանակներում կներկայացնի համեր երեկո բաղկացած իր լավագույն երգերից։ Где ты, милая, сладкая любимая? Где ты, милая? Я хочу отзыв. Դե ուրեմն 1 2 3 4 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 101, 102, 103, 104, 105, 106, 107, 108, 109, 110, 111, 112, 113, 114, 115, 116, 117, 118, 119, 120, 121, 122, 123, 124, 125, 126, 127, 128, 129, 130, 131